Gyurgyan Kaskat, tsankatsats hamematutsum mer oktin e. Մենք հիմա որպեսզի տարընթերցումների տեղ չտանք, նաև հստակ որոշում ենք, ասում ենք, այս են փառատոնները, 150 փառատոն։ Եվ սրանով մենք նաև խրախուսելու ենք, որպեսզի մեր մշակույթի գործիչները, արվեստագետները, որոնք տվյալ ոլորտում ստեղծագործում են, նաև մտածեն այն մասին, որ մասնակցեն այդ մրցանակաբաշխություններին, որովհետև այսօր այդ մասնակցությունը իրենց անձնական նախաձեռնությամբ նախաձեռնությամբ է տեղի ունենում, իսկ երբ որ արդեն ոլորտում կգործի պետական հստակ քաղաքականություն, որը տանում է դեպի միջազգայնացման եւ նաեւ այդ ստանդարտներին համապատասխանեցման, ես կարծում եմ նաեւ որ սա խթանելու է որպեսզի մեր ոլորտում գործող արվեստագետներն ու մշակույթի գործիչները ավելի հաճախ մասնակցեն այդ փառատոններին, մրցանակաբաշխություններին եւ կարծում եմ որ սա բերելու է նաեւ ավելի մեծ թվով արդյունքների։ Այո, ես հենց այդ էի ուզում ասել, որովհետև մենք որոշման կանխատեսման մեջ գրել ենք, որ 11 անձ և 2 կոլեկտիվ, բայց սա նախնական դիտարկում է, եթե կլինի 33 անձ և 20 կոլեկտիվ, դա չի նշանակում, որ մենք կասենք, մենք 11 ենք կանխատեսել, ոչ, մենք ուզում ենք, որ լինի ինձ 33, 333 և ավելի շատ, որովհետև կարծում եմ, որ դա նաև խթանելու է մեր մշակույթի զարգացմանը և որպես մշակույթ, և որպես տնտեսության ճյուղ, և որպես հանրային կյանքում ավելի տեսանելի գործոն մեր ընդհանրապես հանրային դիսկուրսների որակը բարձրացնելու և նաև հանրային խնդիրների քննարկման հարթակ դառնալու դրամաբանությամբ։ Համեցեք։ Պարոն վարչապետ, եթե թույլ կտաք, երկու դիտարկում կուզեի անել, նախ կուզեի նշել, որ քանի որ վերջին շրջանում կառավարությունը քննարկում էր և առաջ տարավ կոչումների քաղաքականությունը վերանայելու հարցը, և մենք միաժամանակ խնդիր էինք դրել, որ կոչումների քաղաքականության վերանայումը ոլորտում խրախուսման այլ գործիքակազմով ուղեկցվի։ Կարծում եմ, որ այսօր արդեն ցույց ենք տալիս այդ գործնական քայլերը, որ կոչումների քաղաքականությունից հրաժարվելով ոլորտում աշխատանքի գնահատման և ստեղծագործության գնահատման գործիքակազմ ենք ներդնում, սա մի դիտարկում, որ կուզեի անել, և երկրորդը ձեր թույլ տվությամբ, այսօր մենք չզեկուցվող հարցերի շրջանակում մշակույթի ոլորտի ռեֆորմի համար ևս մեկ կարևոր որոշում ունենք, որը մշակույթի զարգացման հիմնադրամի ստեղծումն է, և դրա միջոցով մենք նաև բարելավելու ենք ոլորտում կառավարման համակարգը, և նախատեսում ենք մասնակցել պես, որ կունենանք միասնական վարչատնտեսական կառավարման մոդել հիմնադրամի միջոցով, որը առաջին փուլում կիրականացնենք թանգարանների համար, ուզում ենք գծել, որ այսօր նաև այդ նախագծի հաստատումը իրականացրեցինք արդեն, և սա համընկավ նաև այս շաբաթ ազգային ժողովի կողմից հենց 3 երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունվեց թանգարանների մասին օրենքը։ Մենք ոլորտում կանոնակարգող օրենսդրություն չունեինք, այսինքն սա Հայաստանի Հանրապետության պատմության մեջ ոլորտի առաջին օրենսդրությունն է, և սա ցույց է տալիս, որ ռազմավարության հաստատումից հետո մշակույթի ոլորտում մենք նույնպես կոնկրետ քայլերով գնում ենք ոլորտի բարեփոխմանը։ Շնորհակալություն։ Այդ թանգարանների մասով մենք այդ տոմսային և ընդհանրապես կառավարման միասնական քաղաքականության իրականացման շրջանակներում ենք հիմնադրամը ստեղծում։ Այո, պարոն Վարդան։ Այսինքն հիմնադրամը կառավարելու է Հանրապետության ամեն դեպս նախարարության ենթակայության ներքո գտնվող բոլոր թանգարանները։ Այո, և մենք զուգահեռ տոմսային համակարգի աշխատանքները ավարտում ենք, հունիսից դա արդեն կգործարկվի, և կարծում եմ, որ շատ մոտ ապագայում կտեսնենք էական տարբերություն, և տեսանելի կլինի դա նաև մեր թանգարանների կողմից իրականացվող ծառայությունների որակի և հատկապես մարքեթինգի տեսանկյունից։ Իսկ թանգարանների կարգավիճակը այս համատեքստում իրավակազմակերպական որևէ փոփոխություն կրելու է, թե մնալու է նույնը։
Մենք թանգարանների մասին օրենքով կարգավորել ենք, այս պահին չունենք պետական թանգարանների իրավակազմակերպական կարգավիճակի փոփոխության անհրաժեշտություն, որովհետև նրանք գործում են իբրև ՊՕԱԿ-ներ եւ այդ կարգավիճակը բավարար է իրենց գործունեության համար, բայց իհարկե ունենք նաեւ ոլորտում մասնավոր թանգարաններ, կան համայնքային թանգարաններ, որոնց գործունեության բարելավման ուղղությամբ եւ կանոնակարգման ուղղությամբ նույնպես պիտի աշխատենք, օրենքը այդ հնարավորությունները ընձեռում է։ Համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ Տիկին Անդրեասյան, այստեղ փառատոնների մասնակիցներին ենք խրախուսում, իսկ քննարկվել է տարբերակերպ, օրինակ, որևէ դերասան, աշխարհարչակ, որևէ թատերախմբի մաս է կազմում, օրինակ Լասկալայի կամ որևէ ներկայացման է մասնակցում, սա ինչ-որ ձևով խրախուսում է, թե չէ։ Պարոն Հարցնյան, ինչպես պարոն վարչապետը նշեց, այս ոլորտում չափելիության հասնելը բավական բարդ է, եւ այս պարագայում այդ կոլեկտիվների հեղինակավորության չափելը լրացուցիչ քննարկման կարիք ունի, այսինքն թե որ բեմերում ելույթ ունենալն է, որ պետք է խրախուսվի, բայց սա մի աշխատանք է, որ մենք սկսում ենք եւ իհարկե ոլորտի հետ կշարունակենք նաեւ այդ քննարկումները։ Այս պահին էլ մենք ունենք օրինակ մեր օպերայում օպերային երգիչներ, որոնք հանդես են գալիս ամենատարբեր հեղինակավոր բեմերում, ամենատարբեր ներկայացումների ժամանակ, կարծում եմ, որ ճիշտ կլինի մեր այս գործիչներին խրախուսել ելույթավճարների համակարգով, որ ինչպես գիտեք, նույնպես ներդրել ենք, այսինքն մեր այս արտիստների ամեն հանդես գալը ելույթավճարը ունենում է շատ ավելի բարձր կշիռ, եւ փորձում ենք այս բանը Հայաստանում ելույթավճար։ Այո, եւ այդ դրամաբանությամբ մենք էլի դրամական իմաստով գնահատում ենք նրանց ունեցած նաև միջազգային բարձր կշիռը։ Մանավանդ նաև մենք խոսել ենք, այսինքն մշակութային կազմակերպությունների ֆինանսավորման համակարգն ենք փոխել, եւ այդ համակարգով, երբ որ ըստեյության կառավարությունը կրկնապատկում է մշակութային կազմակերպությունների սեփական եկամուտները, հենց մշակութային կազմակերպությունները իրենք արդեն այդ գումարի շրջանակներում կարող են տեղում խրախուսել, որպեսզի ավելի այսպես ասած որակյալ ներկայացումներ ունենան, ավելի տպավորիչ արվեստագետների մասնակցությամբ, որպեսզի իրենց սեփական եկամուտները նաև ավելանան, կառավարությունն էլ իր հերթին կրկնապատկի, եւ այդ կրկնապատկի մեջ արդեն ելույթավճարներով, մյուս միջոցներով կարող են դա ձեռնարկել։ Այս դեպքում կարծում եմ զուտ փառատոնային տրամաբանության մեջ մնալը ճիշտ է, որովհետեւ փառատոնային տրամաբանությունը շատ կարևոր մի առանձնահատկություն ունի, որը մյուս պարագաներում էլ կա, բայց մրցակցությունը այլ նմանատիպ կազմակերպությունների եւ կոլեկտիվների հետ եւ խթանը ավելին անելու, ավելին լինելու եւ կարծում եմ իսկապես սա զարգացման տրամաբանություն է, որը մենք պետք է իրականացնենք։ Շատ լավ, այլ դիտարկումներ չկա, նստայդեմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։